Ya, barev! Asum sorana darnaluenk hay estradai lav aghpelnerin. Voch avel, voch pakas. Este Saholovaka havakhel e voch avel, voch pakas 44 milion ditum. Lav, sran mi kich heto kanadarnank. Isk hima yekek aghpelneri es myus te Saholovaka haskanank, hn? Aninakan u asamanesereme. Parzvum a vor esteg aghpelnerits meke nkatum e tarorinak mi ban. U gătnum e-n ghetnin încaț 2 gheghețcuhi. Clipiț araci, aghpernerits meke, miusin asela, aghpere stemite kaini, dzeneri meci pahats, antiv sarach, chek, berem hyurasire aghporos. Aghpere aghporos, sens lavutyun cher ani. Kaneri pokharen et gyughi chobannere gtnein et khegcherin. Mtatsein vayri aghchkekein, bernein u Pederov, yeghannerov larein eteits. Un cherani. Aroch, sarr tesaranits heto mtnumen tun, vorpisi kamine miatsnen takanan, tarsipes lutskin chi ashkatum. Ես ենթադրում եմ, որ երկու տղաներն էլ ծխող չեն, գիտես, որովհետև այդ վատ լուցկուց բացի գոնե մի հատ զաժիգալկա կունենա, ինչ է, մեկ էլ առը, հա, աղջիկը ձեռքով վառում է կրակը, միացել է ինձ ու աստծուց կրակ էիք ուզում, ինձ սուպերհերոսուհի աղջիկը, չելավեք լուցկի կամ ժենշինը զաժիգալկա, փորձրել է զաժիգալկետ, հոգ չէ, ձեռք բեր կայծակ ընկերուհի հենց հիմա Եվ երկրորդը ստացիր, բացարձակ անվճարները։ Ֆոլգայագույն շորերով աղջիկները հիմա էլ նույն կայծակի շնորհիվ փոխում են իրենց շորերը և հագնում են սվիտերներ։ Արա դե մարդ սենց ընկերուհի պիտի ունենա էլի, որ ծախսի տակ չընգնի, մոլերում է հետևից քութիկի պես ամբողջ շորը չֆրֆրա։ Դզ շորերը փոխվեց, դզ դարավ սվիտերներ, դզում արա, բայց դզ չէին կարա նենց դզցնեին, որ մի քիչ ավելի լավ շորեր հագնեին, ոչ թե տանեղացը, բայց տելեսկոպի մասին ասեմ։ Ախր մի տեսակ չեմ հավատում է, որ դուք այդ տելեսկոպով այդ սիրուն կադրն եք տեսնում ինտերնետից քաշած։ Որովհետև էս մի տարի է մեռա էս տելեսկոպով նայելով, ոչ մի բան չի երևում, սև ապուշ կադր է, սկի մի հատ աստղ նորմալ չի երևում։ Արա, մի րոպե, բայց խեն տան մեջ նայում, կարող է պետք է դուրսը դնեմ, որ աստղ երևա։ Մի որոշ ժամանակ հետո 4-ով տանից դուրս են գալիս։ Այս մեկ ծանոթ ընկերներից մեկը տեսնի ու ասի՝ «Յա, շատ ուրախ եմ, որ ընկերու ու թեթքես տեսա»։ Դե ծանոթացրա, պատմի, ո՞նց եք իրար հետ ծանոթացե։ Դե գետնին գցած էր վեգալա ինձ։ Ես զարմանում եմ, թե տղաները ինչի ոչ մի բանի վրա չեն զարմանում։ Ձների մեջ պարկած աղջիկներ են գտնում, չեն զարմանում։ Ձերքից կայծակով կրակ են վառում, չեն զարմանում։ Շորերը փոխվում է, շատ քիչ են զարմանում։ Երևի ռեժիսորը մտածում է՝ «Լավ, ի՞նչ անեմ, որ այստեղ զարմանան»։ Հասկացա, թող շներ հայտնվեն խոսքի խասքի։ Չէ, էլի չեն զարմանում։ Սպասի, ձիբերեմ նկարեմ։ Չէ, էլի չեն զարմանում։ Թող ձի ու վրա կատու լինի։ Չէ, էլի բան չի փոխվում։ Լավ, բա ինչ անհավանական բան անեմ, որ զարմանան։ Հասկացա, գտա, ուխտ։ Ուխտին պլյուս 40-ից, մինուս 40 ոնց են բերե, հեզա կսարի, տարեք մոտակա սաունան թո մի քիչ հետ գա, կամ թող աղջիկները էլի կրակ անեն, տակացնեն այդ խեղճ կենթանուն։ Խնդրում եմ հլը ուխտի դեմքը նայեք, ասմա այ հիմա ես հասկանում եմ դինոզավրներին։ Նայում ես ուխտի դեմքին, զգում ես սենց մի տեսակ փայտի կամ անգալի, որ թքի փայտիկին, ասմա թքին կապը էսուր մեզ բերին։ Այնուհետև տղաները և աղջիկները գինի են խմում, դաշնամուր են նվագում ու ցվրվում տներով։ Ախր այսքան ծախս էին տեսել, այսքան բան էին նկարել, դժվար էր մի հատ էլ ֆինալ մտածել, միլիոն հատ բան կարելի էր անել։ Ասենք աղջիկները անհետանային ու պարզվեր, որ իրականում անիրական էր այդ ամեն ինչը, համե երկի անունի հետ կբռներ անիրական, թե աշխատանք էին կատարել, է ասում եմ ուրիշների պես։ Մի փոքր էլ խոսենք ձեր սիրած երկից։ Ես սիրում ես տալվա տերը, մարդ պիտի սիրի տաներով, որ գշվի ու տեր մու տերը, սիրի սրտի լանելով, երանի տամ ես է մարդում, ով կսիրի մեկի մեկ անգան,
քանի օր ես էլ քո սիրուց խելքի չեմ ոչ ավել, ոչ պակաս Մենակ ճիշտն ասեք, հաճախ եք լսել ես երգը Ոչ ավել, ոչ պակաս մի 4 անգամ լսած կլնեք Չէ, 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 չէ Ես նման երգեր երբեք չեմ լսել, չէ։ Բա որ չէ, ոնց է 44 միլիոն դիտում ունեցել։ Բացատրեք, ովքեր են այդ մարդիկ։ Լավ, ասենք աշխարհի սաղ հայերը իրար հետ միասին քարը տարակի 10 միլիոն հոգի են։ Ու բոլորը նայել են։ Բայց 34 միլիոն հոգին ովքեր են։ Այս վիդեոն, որ տեսա առաջի անգամ, ինձ թվաց երկիչը ռույլին նստած տղեն է։ Այս տղեն ուղակի ասել ախպերս. Ոչինչ, ես իմ հեռախոսով կնկարեմ, պրոստը ես պիտի Երևան մեջը կլնի, ասել հա, չկա ախպերս, արխային Երևան, մեկա ոչ մեկ չի տենալու, մեր համար ենք նկարում։ Գիտեք ինչի եմ տենց մտածել, որովհետև առաջի 2 րոպեն մենակ են մի տղեն է երգում։ Ու մի րոպե 50 քանիորդ վարկյանից նոր էս մի տղեն սկսում է երգել, գիտես չէ, դաժե այդ պային վերթը ասի Որո դու ես երգում։ Դե իհարկե բոլորը գիտեն, որ սա երգիչ Էրիկ Կարապետյանի երգն է, ում համար Մարտին Միրզոյանը երաժշտությունն է գրել, Գրիգոր Կոկչյանը բառերն է գրել, Ժոր Մելոյանը կլիպն է նկարել, եկա պավիլյոն են հավաքել, վերևը գրաֆիկաներ են արել։ Էլ չեմ խոսում ձայնագրության ու միքս մաստերինգի մասին։ Էրիկի տեսա հոլովակը այսքանից հետո հավաքումա 10 անգամ ավելի քիչ դիտում։ Այ այդ ես չեմ կարում հասկանամ։ Ոնց։ Արա ոնց չեմ հասկանում։ Այն ռաբիզա, այն ռաբիզ չի, կարճ կոնկրետ։ Լավ, այս մեկը Էրիկի երգը վերցրեցին, հարց չկա։ Բա մյուս երգի անունը ինչի դրեցին։ Էրիկի ամենահայտնի երգի անունը։ Անիրական ու անսաման է սերեմ է։ Անիրական Բայց լավ բան էլ ասեմ։ Տղաները, եթե իրենց առաջի երգը երգեցին ռաբիզ ոճով, այս մի երգում ոչ մի ռաբիզ բան չկար։ Շատ նորմալ հայկական էստրադային երգեր։ Դե բնականաբար հասկանալի պատճառով այս տեսահոլովակը, որի մեջ ոչ մի կլկլոց չկար, ունի ընդամենը 90,000 դիտում։ Կարանք այսքանով ավարտենք, բայց քանի որ ես տեսել եմ տղաների եւս մեկ տեսահոլովակ, անադառնանք նրան նույնպես։ Ճիշտն ասած, այս լավ խոսքերից հետո Թաթուլի հետ դուետը չեմ ուզում դնեմ, որ լավ կարծիքը չփոխվի։ Մի դիր, ասում եմ մի դիր, մի դիր չդնես։ Էսի կոնկրետ hard rabiza։ Վերջ։ Չէ, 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 չպրծանք, վերջնել ուրիշ երգա։ Իսկ ես լալալաները ինչիա միշտ ռեյտինգ հավաքում չես հասկանում։ Ապա իսկ ես մի լալալան կարող է էլի վրեքներս չգա։ Ասում ա վերջ, էլ ձևեր մի թափի ու ցույց են տալիս մի հատ ընդհանրապես ձևեր չթափող սլավոնական երկրի մի հատ ներկայացուցիչի։ Իսկ վերջի ամենավերջում իրենց խասյաթի համաձայն տղաները երկու աղջիկ են էլի գտնում տրասից ավտոյով կանգնած։ Արա ոնց է այս տղեկի բախտը միշտ բերում ու միտեղից անպայման մի բան գտնում են։ Մի օր չեղավ մենք էլ մի բան գտնենք կամ մի երկու բան, հա։ Այ հիմա վերջ։ Լավ բաներ լսեք։ Առայժմ ապա կուզես թե իստուն գնալուց երկու հատ ընտիր բան գտնեք։ Ռուս աղջիկ։ Չէ, կամերա։ Ռուս աղջիկ դիկը կգտնես, ակա ռուսը։